Եթերում առավոտյան լուրերն են, ձեզ հետ է Լիլիթ Թումանյանը, բարելույս։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք վերսկսում ենք տաղավարային աշխատանք հարձակուրդից հետո և ես մեծ ուրախությամբ ողջունում եմ մեր բոլոր հեռուստատիտողներին։ Իսկ այս պահին ժամի գլխավոր լուրերը։ 3-3-օյան 3-4 բալուշ գնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել Եղեգնաձորից 20 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Երկրաշարժ է եղել նաև Աշոցքից 8 կիլոմետր հարավ, ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Դավիթ Տոնոյանը կասկածելի է համարել այն փաստը, որ Բաքվի Կարմիր խաչի գրասենյակից դեռ չեն այցելել հայ սպային։ Նախարարը նշել է, որ բանակցություն է ընդանում նոր Su-30 SM կործանիչներ ձեռք բերելու ուղղությամբ։ Հայաստանն առաջատար է տարածաշրջանում 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման և մահվան ցուցանիշով, 14-րդն է աշխարհում վարակման ցուցանիշով։ Բերլինում կառավարության վարած քաղաքականությունից և սահմանափակումներից դժգոհ քաղաքացիները բողոքի ակցիա են արել, կան ձերբակալվածներ։ Անցնենք օրվա թեմաներին։ Նախ իրադրությունը առաջնագծում անցնող շաբաթ ամփոփենք։ Օգոստոսի 23-ից 29-ը ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 400 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով ավելի քան 3600 կրակոց։ Այս մասին տեղեկացնում է Արցախի հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում են վստահորեն իրականացնել մարդական հերթապահություն։ Պարետ Տիգրան Ավինյանը օգոստոսի 28-ին նոր որոշում է ստորագրել, որով դիմակրել այլևս պարտադիր չի լինի Հանրապետության նախագահի, ամենայն հայոց կաթողիկոսի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, Սահմանադրական դատարանի նախագահի, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող արարողակարգային միջոցառումների ժամանակ ելույթ և ուղերձ ունեցողների և միջոցառման անմիջական մասնակիցների համար բացառությամբ հանդիսականների, հյուրերի, լրագրողների և սպասարկող անձնակազմի։ Ինչպես գիտեք, նշվում էր, որ աշխատանքային հանդիպումները, քննարկումները և ժողովները պետք է կազմակերպվեն հնարավորինս հեռավար կամ բացօթյա տարածքներում։ Միայն նման հնարավորությունների բացակայության կամ անցած ձևաչափով դրանք ածկացնելու անհրաժեշտության պայմանավորված ապահովում է առավելագույնը 20 հոգու մասնակցություն։ Այս կարգից ևս բացառություն է նախատեսվել։ Դրույթը կիրառելի չի լինի վարչապետի մոտ հրավիրված խորհրդակցությունների, հանրապետության նախագահի, ամենայն հայոց կաթողիկոսի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, Սահմանադրական դատարանի նախագահի, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող արարողակարգային միջոցառումների ժամանակ։ Սույն որոշումը արդեն ուժի մեջ է մտել։ Եվս մեկ որոշման մասին, որը էլ ավելի մեծ աղմուկ է առաջացրել։ Արդարադատության նախարարությունը իրավական ակտերի նախագծերի միասնական կայքում հանրային քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետության բնակցության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին արտակարգ իրավիճակներում բնակցության պաշտպանության մասին օրենքի նախագծերը։ Կարճ ասած, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է օրենքի նախագիծ, որը թույլ կտա առանց արտակարգ դրություն հայտարարելու, սահմանափակել անձանց տեղաշարժի իրավունքը, մտցնել հավաքների և ցույցերի կազմակերպման սահմանափակումներ և այդ ամենը կառավարության, իսկ որոշ դեպքերում նույնիսկ մարզպետի, իսկ Երևանում քաղաքապետի որոշմամբ։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծերի փաթեթը մշակվել է առողջապահության նախարարության հետ համատեղ, ինչպես բազմիցս քննարկել ենք, հնարավոր է իրավիճակ, երբ որ վարակի աճի տեմպերի նվազեցումը հնարավորություն տա իրավաճապ նպատակին, այն է համաճարակի դեմ պայքարելուն և քաղաքացիների կյանքն ու առողջությունը պաշտպանելուն հասնել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի, հենց այդ նկատառումներով էլ մշակել ենք այս նախագծերի փաթեթը և առաջարկում ենք կատարել փոփոխություններ և լրացումներ, հիմնականում երկու, Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին և արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին և հարակից օրենքներում։ Նման դեպքերում օրենքների փաթեթը համապատասխան ժամկետներում ընդունվելու դեպքում Հայաստանի Հանրապետությունում մինչև սույն թվականի սեպտեմբերի 11-ը երկարաձգված արտակարգ դրությունը այլևս չի երկարաձգվի, իսկ դրա ավարտից հետո կսկսեն գործել նախագծերում առաջարկվող միջոցառումները և սահմանափակումները։ Նախագծերով առաջարկվում է հետևյալ կառուցակարգը։
վարակիչ հիվանդությունների Հայաստանի Հանրապետության տարած ներբերման, ներթափանցման, դրան ծակման և տարածման վտանգի, բռնկումների, համաճարակի առաջացման, ինչպես նաև դրանց հետևանքով արտակարգ իրավիճակ առաջանելու դեպքերում կարող է սահմանվել կարանտին։ Կարանտին հնարավոր է սահմանել առողջապահության բնագավառում պետական կառավարման լիազոր մարմնի առաջարկությամբ, մարզպետի կամ Երևանի քաղաքապետի կողմից, համապատասխան վարչատարածքային միավորում կամ դրա առանձին տարածքում, այդ թվում տվյալ տարածքում գործունեություն իրականացնող կազմակերպությունների գտնվելու վայրում, և կառավարության կողմից Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում կամ պետական սահմանի անցման կետերում կամ համաճարակի գոտին երկու կամ ավելի մարդ ներառելու դեպքում, այդ թվում արտակարգ իրավիճակի հիմք հանդիսացող կարանտինի դեպքերում։ Այսինքն տարանջատված է ըստ վարակի տարածման ծավալից, դա կկայացվի լիազոր մարմնի առաջարկության մարզպետի կամ Երևանի քաղաքապետի կողմից, թե կառավարության կողմից, կարանտին հայտարարելու որոշման մասին է խոսքը։ Մասնավորապես այն դեպքերում, երբ կարանտինը կսահմանվի մարզպետի կամ Երևանի քաղաքապետի կողմից, հնարավոր կլինի կիրառել հետևյալ միջոցառումները. համաճարակի գոտում մուտքի և ելքի հատուկ ռեժիմի սահմանում, պետական սահմանով հաղորդակության ժամանակավոր դադարեցում կամ սահմանափակում, անձանց ազատ տեղաշարժվելու իրավունքի և տրանսպորտային միջոցների տեղաշարժման սահմանափակումներ, օբսերվացիա, ինքնամեկուսացում, մեկուսացում։ Իլերումը նշված միջոցառումների այն դեպքերում, երբ կարանտին կսահմանվի կառավարության կողմից, պայմանավորված արտակարգ իրավիճակի հիմք հանդիսացող համաճարակով, հնարավոր կլինի կիրառել նաև հետևյալ արդեն ավելի խիստ միջոցառումները, սակայն ուզում եմ հատուկ շեշտել, որ սա կիրառման հնարավորության մասին է, ամենևին պարտադիր չի, որ յուրաքանչյուր դեպքում սրանցից որևէ մեկը կիրառվի։ Հավաքներ կամ հանրային միջոցառումներ կազմակերպելու, անցկացնելու կամ դրանց մասնակցելու սահմանափակումներ, իրավաբանական անձանց գործունեության սանիտարի համաճարակային անվտանգության կանոնների սահմանում, ապրանքների փոխադրման սահմանափակումներ, կրթական հաստատությունների գործունեության սահմանափակումներ, սահմանափակումներ պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում և այլ հաստատություններում։ Հարկ է նշել, որ նախատեսված կարգավորումները համապատասխանացվել են սահմանադրությամբ ամրագրված սահմանափակող նորմերի պահանջներին, ինչի արդյունքում օրենքի մակարդակով ամրագրվել են սահմանափակող միջոցառումները, դրանց կիրառման կարգը, դրանց կիրառումն ու վերահսկողությունը ապահովող իրավասու սուբյեկտները, ինչպես նաև պատասխանատվությունը նշված միջոցառումներն ու սահմանափակումները խախտելու համար։ Միաժամանակ ամրագրվել է սահմանադրությունից բխող երաշխիքների լայն համակարգ։ Ինչպես նաև վարչական դատավարության օրենսգրքով սահմանվել է հատուկ վարույթ, որի շրջանակներում հնարավոր կլինի կարճ ժամկետներում քննել կարանտին սահմանելու դեպքում կիրառվող միջոցների իրավաչափության վիճարկման վերաբերյալ գործերը։ Մասնավորապես առաջի ատյանում վարույթի ժամկետը սահմանվել է 10 օր, իսկ վերաքննիչ ատյանում 2 ամիս ժամկետը։ Պետք է ընդգծել, որ այս ռեժիմը արտակարգ դրության իրավական ռեժիմից տարբերվում է իրավունքների սահմանափակման ծավալներով, խստությամբ և կիրառվող գործիքակազմի ինտենսիվությամբ, սահմանափակման ենթակա իրավունքների պաշտպանության ավելի հստակ մեխանիզմներով։ Մասնավորապես այլևս չեն գործի էլեկտրոնային հսկողության համակարգի միջոցով մարդկանց տեղորոշման համակարգը, տնտեսական գործունեության արգելման դեպքերը, այսինքն տնտեսական գործունեության ոլորտում հնարավոր է սահմանել սահմանափակումներ, սակայն հնարավոր չէ արգելել տնտեսական գործունեությունը։ Ինչպես նաև արտակարգ դրության իրավական ռեժիմի դեպքում հնարավոր բոլոր այն սահմանափակումները, որոնք թեպետ այսօր չեն կիրառում, սակայն կա դրանց կիրառման հնարավորությունը։ Ամփոփելով գտնում ենք, որ օրենսդրական փաթեթը հնարավորություն է տալիս այս պայդրությամբ շարունակել պայքարը համավարակի դեմ, միևնույն ժամանակ վերացնել արտակարգ դրության իրավական ռեժիմը։ Սա առաջին անգամ չէ, երբ կառավարությունը ընդունում է որոշումներ, որոնք որ դեռ քննարկման փուլում են։ Սրա մասին առավել մանրամասն կխոսենք առաջատար դադարից հետո։ Շարունակում ենք թեման։ Թեև նշված օրինագծերը նույն օրվա առավոտյան են հանրային քննարկման ներկայացվել և հանրությունը մինչ սեպտեմբերի 11-ը կարող էր նախագծի վերաբերյալ առաջարկություններ և դիտողություններ անել, կառավարությունը օրինագծերը քննարկման ներկայացնելուց մոտ 1 ժամ անց դրանք նույնությամբ ընդունեց առանց հանրային քննարկման ժամկետի ավարտին սպասելու։ Նախագծերի փաթեթը կառավարության նիստին նույնպես ներկայացրել էր արդարադատության նախարարությունը։ Օրենքների այս նախագծով առաջարկվում էր արտակարգ դրության իրավական ռեժիմը վերացնելու պարագայով նախատեսել կառուցակարգեր, որոնցով հնարավոր կլինի կիրառել միջոցառումներ և սահմանափակումներ վարակիչ հիվանդությունների Հայաստանի ներբերման, տարածման վտանգի,
բռնկումների, համաճարակների առաջացման, դրանց հետևանքով արտակարգ իրավիճակ առաջացնելու դեպքերում։ Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտար համաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքը ավելի վաղ առողջապահության նախարարության կողմից էր դրվել հանրային քննարկման։ Նախագծերը նորից հանրային քննարկման ներկայացնելու իմաստը այն էր, որ նախագծերը բավականին փոխվել էին և այդ փոփոխությունների վերաբերյալ հանրությունը իրազեկելու խնդիր կար։ Եթե այս ընթացքում ստանան կարծիքներ, ապա կառավարությունը մինչև երկրորդ ընթերցում ժամանակահատվածով առաջարկներ ներկայացնելու իրավունք կունենա։ Հետկեիմին պարզաբանում տվեց արդարադատության նախարարի մամուլի խոսնակ Լուսինե Մարտիրոսյանը։ Առաջին անգամ չէ, որ կառավարությունը ընդունում է որոշումներ, որոնց նախագծերը դեռևս հանրային քննարկման փուլում են, գրում է հետքը։ Ինչպես արդեն հայտնել են, գործադիրը կրկին արդարադատության նախարարության առաջարկով հունվարի 16-ին ընդունեց որոշում, որով 26 միլիոն դրամ հատկացրեց հարկադիր կատարումը ապահովող ծառայության շենքի պահպանության ապահովմանը և ծառայության շենքը ներառեց ոստիկանության կողմից պահպանության ենթակա պետական մարմինների շենքերի և շինությունների ցանկում։ Այս նախագիծը հանրային քննարկման էր ներկայացվել հունվարի 10-ին իրավական ակտերի նախագծերի միասնական կայքում և մինչև հունվարի 25-ը նախատեսված էր դրա քննարկումը, սակայն որոշումը արդեն հունվարի 16-ին ընդունվեց։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է օրենքի նախագիծ, որը թույլ կտա առանց արտակարգ դրություն հայտարարելու սահմանափակել անձանց տեղաշարժի իրավունքը, մտցնել հավաքների ցույցերի կազմակերպման սահմանավակումներ և այդ ամեն ինչը կառավարության, իսկ որոշ դեպքերում նույնիսկ մարզպետի, իսկ Երևանում քաղաքապետի որոշմամբ։ Վարչապետը բարկացավ, որ մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակ և պաշտպանության նախարարություն այդ օրինագիծը ուղարկվել է նիստից ընդամենը 2 օր առաջ, բայց առաջարկեց այն ընդունել այն պայմանով, որ մինչև ստորագրելը հարցերը կկարգավորվեն։ Էկոնոմիկայի նախարարությունն էլ հուլիսի 2-ին էր ընդունել որոշում, որով ցորենի արտադրության ծավալների ավելացման նպատակով աշնանացան ցորենի սերմերի գինը մասնակի սուբսիդավորելու կամ փոխհատուցվելու է։ Որոշումը ընդունվեց, բայց նախագիծը կրկին քննարկման փուլում էր։ Էկոնոմիկայի նախարարի մամուլի խոսնակ Աննա Օհանյանը նախագծի հանրային քննարկման ավարտին չսպասելու հանգամանքը հետքի հետ զրույցում պայմանավորեց ժամկետների սղությամբ։ Իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքը կամ e-draft.am-ը առցանց հարթակ է, որը պետք է ապահովի գերատեսչությունների կողմից իրավական ակտերի նախագծերը հանրությանը ներկայացնելու առցանց տարբերակով հանրային քննարկումներ կազմակերպելու հնարավորությունը, արդյունքում նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ակտիվ մասնակցությունը իրականացվող օրինաստեղծ աշխատանքներին։ Հետքը այս հարցով դիմեց նաև Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանին, ով նկատեց նախագծերը հանրային պատշաճ քննարկման չներկայացնելու միտում է նկատվում։ Անշուշտ համաձայն է, որ օրենք հեղինակող կառույցները թերացել են։ Տեսականորեն, եթե առաջարկում են փոփոխություններ, որոնք արտակարգ իրավիճակային են, շտապ որոշումներ են պահանջում, կարելի է ըմբռնումով մոտենալ, բայց հակասությունը կլինի օրինակ այս պարագայում, երբ 2 շաբաթից ազգային ժողովը նոր պետք է նիստ գումարի այս որոշումը ընդունվի։ Այստեղ շտապողականության հարց չկար, հետքի է զրույցում նշեց Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանը։ Նա նաև նկատում է, բարեբախտաբար օրենքի նախագծերը ընդունելու է ազգային ժողովը, և հասարակությունը ժամանակ ունի իր դիտողությունները և առաջարկները անելու, եթե իհարկե արտահերթ նիստ չգումարվի մոտակա օրերին։ Հակակոռուպցիոն կենտրոնի տնօրենը հանրային քննարկումը չավարտած որոշում ընդունելու թերացումը օրինագծի հեղինակ կառույցներին է համարում, որոնք հարցը մինչ կառավարության նիստի ներկայացնելը պետք է երկշաբաթյա հանրային քննարկում կազմակերպեն, դիտողություններ, առաջարկներ հավաքեն։ Սոնա Այվազյանը վերջերս նախագծերի հանրային պատշաճ քննարկման չներկայացնելու միտում է նկատում, հատկապես կորոնավիրուսի ժամանակ, երբ պետական կառույցները հանրությունից մեկուսացել են, ասաց նա։ Նիստի ընթացքում նույնաբովանդակ նկատողություն արեց նաև մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, վարչապետը բարկացավ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին և պաշտպանության նախարարությանը այդ օրինագիծը ուղարկվել նիստից ընդամենը 2 օր առաջ, սակայն առաջարկվեց ընդունել այն պայմանով, որ մինչև ստորագրելը հարցերը կկարգավորվեն։ Պան վարչապետ, ես ուզում եմ նշել, որ կարևոր նախագծերի փաթեթը իհարկե, և այսպես կարող եմ ասել, սպասված
մարդու իրավունքների նաև վերաբերող բազմաթիվ դրույթներով։ Սկզում ասեմ, որ պարոն վարչապետ, նախագծերի ամփոփած հերթից երևում է, որ հունիսին դերևս շրջանառվել է նախագիծը մի շարք պետական մարմինների, բայց մարդու իրավունքների պաշտպանային չի ուղարկվել կարծիքի, և մեզ օգոստոսի 25-ին ուղարկվել է մեկ օր ժամկետով այս մեծ փաթեթը։ Ամեն դեպքում մեկ օրվա ընթացքում 20-ից ավել առաջարկներ ենք ներկայացրել 3, և ուզում եմ նշել, որ այս փաթեթի հետ կապված, իրականում կարևոր է, որ պետությունը ունենա գործիքակազմ իրավական պայքարելու այս համաճարակների դեմ եւ այլն։ Բայց պարոն վարչապետ, երբ ուսումնասիրում ենք մենք այն սահմանափակումները, որ նախատեսվում են, պետական մարմինների լիազորություններն ու հնարավորությունները, այստեղ կան որոշակի մտահոգություններ, որոնք վերաբերում են դրանց պրակտիկ կիրառելիության ու նաև համաչափությանը։ Ես ասեմ ձեզ, որ ինչու է այս հարցը կարևոր, այս արտակարգ դրության ողջ ընթացքում մեր մոնիտորինգը ցույց տվեց, որ խնդիրներ են առաջանում ոչ միայն մարդկանց համար, այլ պարոն վարչապետ, հարցը նաև այն է, որ պետական մարմիններն են իրենք խնդրի առաջ կանգնում և կարող եմ ասել, դառնում են այս կարգավորումների նաև իրավական զոհը որոշակի առումով, որովհետև լինում են նաև իրենց համար ոչ հստակ կարգավորումներ։ Եվ այս պահի դրությամբ, այս մակարդակում հասկանում եմ, որ հնարավոր չէ մանրամասն դետալացված քննարկում իրականացնել, բայց ընդ որում ասեմ ձեզ, որ երեկվա ու այսօրվա տարբերակները մենք նայեցինք պարոն նախարարը, որ ներկայացրեց այդ տնտեսական գործունեության արգելքների վերացումը և էլեկտրոնային հսկողությունը, երեկվա մեզ ուղարկված տարբերակով կար, և մենք դրա վերաբերյալ դիտողություն ենք ներկայացրել նաև մենք, և դա կարևոր է, որ դուրս է եկել։ Ես ձեզ ընդհանրապես ասեմ, որ մենք այստեղ ունենք, կշարունակենք աշխատելը, բայց ունենք նկատառումներ, որոնք վերաբերում են ինքնամեկուսացման, մեկուսացման խնդիրներին, որոնք վերաբերում են օրինակ այդ վիճարկման դիմումները քննարկելուն, որը ես կարծում եմ բավականին շատ ժամկետ է տրված, մանավանդ Հայաստանի օրենսդրությունը ունի ավելի քիչ ժամկետներ քննարկելու։ Դրանից բացի նաև սկզբունքային հարց է, որը այդպես էլ հստակ չի երևում նախագծից, կարանտին և արտակարգ իրավիճակ այս ռեժիմների հարաբերակցությունը, որովհետև արտակարգ իրավիճակ ի դեպքում սահմանափակումներ էլ նույնպես կան, իսկ արտակարգ կարանտինը որպես այդպիսին իրավական ռեժիմ է, որ հայտարարվում է, իսկ արտակարգ իրավիճակը կարծեք թե երևույթ է, այսինքն որ արտակարգ իրավիճակի հիմքն է նաև կարանտին սահման, արտակարգ իրավիճակն է նաև կարանտին սահմանելու հիմքը, և այդտեղից բնական հարց է առաջանում արտակարգ իրավիճակների մասին օրենքում սահմանափակումների հարցը, գործադուլներ, հավաքներ և այլն։ Դրանից բացի, քանի որ ինքնամեկուսացում, մեկուսացում այս ողջ համակարգը վերաբերում է նաև անձի անձնական ազատության իրավունքին, այստեղ թե ժամկետների, թե դրա հետ կապված ընթացակարգային հարցերին նույնպես որոշակի անհրաժեշտություն կա անդրադառնալու։ Ամեն դեպքում, քանի որ կառավարության նիստի է արդեն հարցը քննարկված, պարոն վարչապետ, մենք կուղարկենք մեր լրացուցիչ նաև որոշակի դիտարկումներ այս նոր տարբերակի հետ կապված, թե ձեր աշխատակազմ, թե մեր գործընկերներ նաև ազգային ժողով, և պատրաստակամ ենք նաև ազգային ժողովում էլ կներգրավենք քննարկումներին։ Շնորհակալություն։ Նման վարվելակերպը առանձնապես մեծ արձագանքի չարժանացավ տեղական լայն հանրության կողմից, թերևս միայն իրավաբանական շրջանակները արձագանքեցին։ Ընդ որում, ինչպես տեղաբնակ, այնպես էլ Սփյուռքից, մասնավորապես Կանադայում բնակվող իրավաբան Դավիթ Սանդուղչյանը այնքան էր մեղմ ասած տարակուսած, որ անգամ կեսկատակ առաջարկ արեց։ Նա գրում է. «Ունեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների համար մի հիասքանչ առաջարկ. Սահմանադրությունը չի եղարկել ձայների 2/3, քանի որ հանրակրայների համավարակի պայմաններում վտանգավոր են առողջության համար, և այսուհետ ղեկավարվե միայն Հայաստանի Հանրապետության վարչապետի հրամանագրերով»։ Կարծում եմ, կառավարությունը այլևս որևէ մեկին պետք չէ, կարելի է վերանվանել այն, օրինակ, Հայաստանի Հանրապետության վարչապետի քարտուղարություն և նախարարներին կոչել քարտուղարներ, ինչպես Միացյալ Նահանգներում, ինչ վատ է, որ արդարադատության գծով օրինակ Հայաստանի Հանրապետության վարչապետի քարտուղար գրում է Սանդուղչյանը։ Իսկ եթե լուրջ, առաջարկում եմ լսել իր մասնագիտական մեկնաբանությունը։ Բարև ձեզ, մի քանի խոսք կառավարության վերջին նախաձեռնության վերաբերյալ, որը ենթադրում է, որ առանց արտակարգ դրություն հայտարարելու կարելի է սահմանափակել կառավարության որոշմամբ, մարզպետերի որոշմամբ կամ Երևանի քաղաքապետի որոշմամբ սահմանափակել քաղաքացիների ազատությունները և իրավունքները, այդ թվում տեղաշարժի
եւ ցույցերի հավաքների կազմակերպման իրավունքները սահմանափակել։ Նաեւ որոշակի բիզնեսի սահմանափակումներ։ Հարցը այդքան այն չէ, թե որքանով դա ողջ ամիտ է աշխարհում ընդունված մարդու իրանքների հիմնարար ազատություններին համապատասխանող, այլ ավելի շատ խոսքը նրա մասին է, թե ինչպես է դա արվում։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը իրավական նորմատիվ ակտերի մասին օրենքը ենթադրում է, որ օրենքները պետք է անցնեն հանրային քննարկում, առավել ևս, երբ որ խոսքը գնում է այդպիսի կարևոր օրենքի մասին, որը որ հետևանքներ ունի մարդու իրավունքների և ազատությունների տեսակետից։ Կառավարությունը շուտապույտ մշակում է օրենքը, հավանություն է տալիս առանց հանրային քննարկելու, առանց քննարկելու դրա համար նախատեսված հատուկ կայքի վրա, առանց նաև մամուլում լայն քննարկելու։ Եվ դրա հետ կապված ևս մի շատ կարևոր հանգամանք, որը բազմիցս լսում եմ, փաստարկ ավելի շուտ։ Ոմանք ասում են, կարողությունը ստացել է 70% հավանություն, ձայներ։ Դա նշանակում է, որ նա վայլում է հանրության վստահությունը։ Դա այդպես չի։ Կարողությունը ստացել է վստահության քվեն որոշ գործողություններ կատարելու համար, որոշ ծրագրի համար։ Իշխոր կուսակցությունը և կառավարությունը չեն ստացել քվել ցանկացած գործողություն կատարելու համար, ոչ է ստացել են վստահության քվեն իրենց գեղեցիկ աչքերի, ոտքերի, ականջների համար, իրենք ստացել են որոշ քաղաքական հենարանի համար, որոշ քաղաքական նպատակներին հասնելու համար։ Այդ նպատակներում նախընտրական ծրագրում իմ քայլ բլոկում ես չտեսա ոչ քաղաքական ազատությունների սահմանափակման, ոչ գույքահարկի բարձրացման, ոչ էլ ծխախոտի դեմ պայքարի դրույթներ, նպատակներ։ Ես ինքս ծխող չեմ, հանկարծ չմտածեք, որ ինչ-որ բան ունեմ ծխելու հետ խնդիր, բայց այդ հարցին շատ է ուզում։ Տեսեք, մենք ասում ենք վայր դրեց մանդատը, մենք չենք կենտրոնանում, չենք վերլուծում, չենք այդպես ասենք գիտակցում, թե ինչ բան է մանդատը։ Մեզ թվում է դա վկայականի պես մի բան է, եթե ասում են պատգամավորը վար դես մանդատ, մենք թվում է դա ինչ-որ վկայական է, ոստիկանական լեզվով ասած ուդոն դրեց։ Չէ, դա որոշակի գործողություններ, որոշակի քաղաքական փոփոխություններ, որոշակի քաղաքականություն վարելու ժողովրդի լիազորությունն է։ Պատգամավորը իր մանդատի շրջանակներում պետք է կատարի այն, ինչ որ իրեն վստահել կամ վստահել է քաղաքացին։ Երբ որ կարարությունը առաջ է բերում մի օրինագից, որը չի բխում նրա, ու կարարությունը լինի դա պատգամավորները, լինի իշխող քաղաքական կուսակցությունը կամ խումբը, երբ որ դա չի բխում իրենց ընտրական ծրագրից, այդ հարցը պետք է անցնի բավականին լայն քննարկում, ու կառավարությունը և խորհրդարանական մեծամասնությունը պետք է համոզվի, որ այդ նախաձեռնությունը, օրինագիծը, ծրագիրը, ռազմավարությունը, հայեցակարգը բխում է ժողովրդի շահերից, և
մեծամասնությունը հավանություն է տալիս այդ նախագծին։ Հակառակ դեպքում այդ օրինագիծը, որը չի համապատասխանում նախընտրական ծրագրին եւ չի ստացել հանրության վստահությունը քննարկման ընթացքում, չի կարող լեգիտիմ համարվել։ Այդքանը։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Խոսենք ևս մի որոշման մասին, որի կայացումը կասկածելի է, թե որքանով է բխում ժողովրդի շահերից։ Օգոստոսի 22-ին համանահդական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը նախագահ Եղիշե Կիրակոցյանի գլխավորությամբ անցկացրել է հերթական նիստը, հանձնաժողովը կազմակերպչական բնույթի հարցերի ձեռք քննարկել է նաև բարձրագույն դատական ատյանների միավորման հարցը, մասնավորապես գերագույն դատարանի ստեղծման երկու հայեցակարգերը մշակված արդարադատության նախարարության և հանձնաժողովի իրավաբան գիտնականների կողմից։ Հանձնաժողովում նախապես շրջանառված հայեցակարգերի ընդհանուր զրույցները ներկայացրել են Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը և իրավաբան գիտնականներ Արմեն Մազվանյանը և Լևոն Գևորքյանը։ Հայեցակարգերի վերաբերյալ հանձնաժողովի անդամները ներկայացրել են իրենց փաստարկները և հակափաստարկները, այնուհետև կազմակերպվել է քվեարկություն երկու հարցերի շուրջ, որոշելու համար, թե որն է ներառվելու հանրային քննարկման ներկայացող հայեցակարգի նախնական տարբերակում։ Հարցերից առաջինը, որին կողմ է քվեարկել նիստին մասնակցող 15 անդամներից 7-ը, վերաբերել է սահմանադրական արդարադատության համակարգը գործող մոդելի շրջանակներում զարգացնելուն, իսկ երկրորդ հարցը վերաբերել է սահմանադրական վերահսկողությունը ապակենտրոնացնելուն և բարձրագույն դատական ատյանները միավորելուն։ Նախարարության և իրավաբան գիտնականների այս մոտեցմանը կողմ է քվեարկել հանձնաժողովի անդամներից 8-ը։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Արթուր Ղամբարյանը գտնում է, որ մեկ դատական մարմնում սահմանադրական արդարադատությունը և վճռաբեկությունը միավորելով փաստացի մարդուց խլում են սահմանադրական արդարադատության մատչելիության իրավունքը։ Իր գրառումներից մեկում նա համեմատական բացատրություն է ներկայացրել, մասնավորապես գրելով. Վերջին տասնյակում Հայաստանի Հանրապետությունը, հետևելով համաշխարհային պրակտիկային, ընտրել է դատարանների մասնագիտացման քաղաքականություն, տնտեսական դատարան, որը չի գործում, վարչական դատարան, սնանկության գործերով դատարան, օրակարգում է նաև հակակոռուպցիոն գործերով դատարանների ստեղծումը։ Այսովևա բարդ բազմաշերտ և օրեցոր ավելացող օրենսդրության պայմաններում որակյալ արդարադատություն ունենալու համար մասնագիտացված դատարանները այլընտրանք չունեն։ Մինչդեռ այս քաղաքականության հակառակ գեղեցիկ ական շոյող, բայց բուն հարցին չվերաբերող շաբլոնային տերմինների օգտագործմամբ, օրինակ սահմանադրականացված դատարան, ուժեղ անկախ դատարան, նոր գաղափարախոսություն եւ այլն, ասվում է, որ օրինակ ընտանեկան վեճ լուծող դատավորը պետք է որոշում կայացնի այս կամ այն օրենքը հակասահմանադրական ճանաչելու մասին։ Ինչպես սահմանադրական իրավունքի մասնակետը չի կարող որակյալ կերպով ընտանեկան վեճ լուծել, այնպես էլ առավել ևս, ընտանեկան վեճ լուծող դատավորը չի կարող և պետք էլ չի որոշի պաշտոնապես փաստի, որ օրենքը հակասում է սահմանադրությանը, գրում է Արթուր Ղամբարյանը։ Օրենքը հակասահմանադրական ճանաչելը, որոշելը, չպետք է շփոթել օրենքի սահմանադրականությունը ստուգելու հետ։ Այնուամենայնիվ, վերնշվածի իմաստը հասկանալու համար պետք է մի քանի նախապայման։ Նախ, իրականության մեջ դատավարական որոշում ստորագրած իրավաբանը գիտակցում է այդ փաստաթղթի կայացման ծանրությունը և պատասխանատվությունը, պատճառաբանության որակը, օրենքի սահմանադրականության հարցով սահմանադրական դատարան դիմումը և օրենքը հակասահմանադրական ճանաչելու որոշումը էապես տարբեր բաներ են. պատճառաբանվածություն, պատասխանատվություն, բեկանված ակտ ունենալու վախ և այլն։ Թերևս զուտ հայեցակարգեր, գիտական հոդվածներ կամ մասնավոր անձանց համար բողոքներ գրողների համար ներգրավածը, նկարագրվածը անծանոթ հոգեբանական ապրումներ են գրում Ղամբարյանը և հավելում։ Այսօր օրենքի հակասահմանադրականության մասին գիտական կամ կեղծգիտական նյութ կարող է գրել նույնիսկ ոչ իրավաբանը, սակայն օրենքը հակասահմանադրական ճանաչելու մասին պաշտոնական որոշում կայացնելու ծանրության տակ կմտնեն շատ քչերը։ Ընտանեկան վեճ լուծող դատավորը, եթե հիմնավոր կասկած ունի կիրառվող նորմերի հակասահմանադրականության վերաբերյալ, ապա ամենայն հավանականությամբ կդիմի սահմանադրական դատարան, բայց դատական ակտով որոշել, որ այն հակասահմանադրական է, քիչ հավանական է։ Դա հնարավոր ակնհայտ տեքստային հակասության դեպքում է միայն, որը այսօր քիչ հանդիպող է։
Եվ երկրորդ, ասվածը արժեք ունի, եթե սահմանադրական իրավունքի իմացությունը չի նույնացվում սահմանադրության տեքստը կարդալու և վերարտադրելու ունակության հետ։ Սահմանադրության տեքստ կարդալ կարող են շատերը, այդ թվում ոչ իրավաբանը, իսկ հասկանալ և մեկնաբանել առավելևս որոշում կայացնել, հաստատել օրենքի հակասահմանադրականությունը, դա կարող է անել միայն սահմանադրական իրավական մտածողության կրողը։ Շուրջ մեկ տարի իշխող ուժի կողմից ականատես ենք լինում սահմանադրական դատարանի նկատմամբ հակաիրավական գործողությունների։ Կամակատար սահմանադրական դատարան ունենալու անհաջող փորձից հետո այժմ էլ փորձ է արվում իշխանության կամքին ենթարկել և սահմանադրական և վճռաբեկ դատարանները։ Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովն առաջարկում է մեկատիանում միավորել սահմանադրական և վճռաբեկ դատարանները և կոչել այն գերագույն դատարան։ Այս ամենի նպատակն ու հիմնավորումը մեղմ ասած կասկածելի է։ Պոպուլիստական բնույթի հիմնավորումները են ներկայացում, որոնց հիմքը կարմիրթելով այն գաղափարներ անցնում հիմնավորումներում, որ պետք է վերականգնել դատական իշխանության նկատմամբ հանրության վստահությունը։ Այստեղ ևս մի շարք հարցադրումներ են մնում օդում կախված, արդյոք այդ հանրության վստահությունը բացառապես ուղղված էր բարձրագույն դատական ատյաններին, արդյոք մինչդեռ պրակտիկան բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, որ հանրությունն առավել հաճախ առնչվում և բախվում է ստորին ատյանների դատարանների հետ և ինչքանով է արդարացված կամ ինչքանով է անգամ այդ հիմնավորումը գործում։ Այս պարագայում ևս ինչպես նշեցի, այդ մասնագիտական հանձնաժողովի կողմից ընդունվեց այդ կոնցեպտը, որ պետք է երկու բարձրագույն դատական ատյանները, սահմանադրական դատան և վճռաբեկ դատանները միավորվեն մեկ ատյանում, մեկ տեղ են մեկ մարմնում, սակայն որևէ հայեցակարգ կամ որևէ գոնե մասնագիտական վերլուծություն կամ հիմնավորում չի ներկայացվել, թե ինչպես պետք է դա արվի, որն է նպատակը։ Սահմանադրական արդարադատությունը Հայաստանում շատ անհասույ է և դժվար հասույ է, այսինքն մարդիկ տարիներ շարունակ դատարաններով, դատական ատյաններով պտտվում են, միջև որ հասնում են սահմանադրական արդարադատության, երբ դրա կարիքը լինում է, և դա դժվարացնում է արդարադատության հասանելիությունը։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ սահմանադրական դատարանի բազմաթիվ որոշումներ մնում են թղթի վրա, և այս խնդիրն էլ պիտի լուծվի։ Երբեմն տեսնում ենք, որ սովորական դատարանները իրենք միևնույն օրենքի ենթադրենք մեկնաբանություն կա վճռաբեկ դատարանի և սահմանադրական դատարանի։ Բնականաբար սահմանադրական դատարանի մեկնաբանությանը պետք է ավելի լուրջ վերաբերվեն դատարանները, քան թե վճռաբեկ դատարանի մեկնաբանությանը, բայց պրակտիկայում տեսնում ենք հակառակը, որտեղ վճռաբեկ դատարանը սովորական դատարանների վերադասացան է, սահմանադրականը այդպիսին չի, և ի վերջո սահմանադրական արդարադատությունը պետք է լինի նաև արդյունավետ։ Տեսեք, մարդիկ ստիպված են լինում գնալ բոլոր երեք աստիճան դատական ատյաններով անցնել, որպեսզի ստանան իրավունք վիճարկելու իրավական ակտի սահմանադրականությունը։ Գոհար Մելոյանի խոսքով Հայաստանի Հանրապետության դատական իշխանության եվրոպական մոդելը փոխարինվում է ամերիկյանով։ Եվրոպայի խորհրդի անդամ բոլոր երկրներում կան սահմանադրական դատարաններ։ Հայաստանը նույնպես Եվրախորհրդի անդամ երկիր է, և սահմանադրական դատարանից հրաժարվելը չի կարող արդարացված լինել։ Մենք պատկանում ենք ռոմանա-գերմանական իրավական ընտանիքին, իսկ մայր համակային Եվրոպայի տարածքում գրեթե բոլոր այդպիսի իրավական համակարգ ունեցող երկրներում այս մարմինները առանձնացված են, հա, շատ քիչ պետությունների կհանդիպենք, որտեղ իշխում է ռոմանա-գերմանական իրավական համակարգը և որտեղ այս երկու մարմինները մեկտեղված են մի մարմնի կազմում, որովհետև դա հատուկ է անգլոսաքսոնական իրավական համակարգերին, հիմնականում գերագույն դատարանների տեսքով։ Մեր մոդելը, որը որ մենք քննարկում ենք, ամերիկյան մոդելը չի։ Ամերիկյան մոդելը այսպես կոչված չաշերտավոր ապակենտրոնացված մոդելը։ Ամերիկյան մոդելում սովորական առաջացանի դատարանը կարող է օրինակ ինչ-որ իրավականակ թակասահմանադրական ճանաչել, ու իրանց մոտ դա ուրիշ ձև է կոչվում, բայց մեր մոտ ենթադրվելու է, որ առաջացանի դատարան նույնիսկ եթե նման որոշում է կայացնում, ապա այդ որոշումը պետք է նաև գերագույն դատարանում հավանության արժանանա։ Այսինքն սա ամերիկյան մոդելը չի։ Այն, որ Ամերիկայում այդ դատարանը կոչվում է գերագույն դատարան, դեռ չի նշանակում, որ մոդելը ամերիկյան մոդելն է, սա ավելի շատ երևի մոտիկ է էստոնական մոդելին։ Այս որոշումը հանձնաժողովն ընդունել է 8 կողմ և 7 դեմ ձայների հարաբերակցությամբ, դեռևս պարզ չէ, թե ինչպես պետք է ձևավորվի դատարանը, ինչ կարգով պետք է բոլոր դատարանների կողմից իրենց վարույթում քննվող գործի շրջանակում օրենքի սահմանադրականության վերաբերյալ որոշում կայացվի։
նույն գիտնականների շրջանակում հանձնաժողովում հնչեցվել են մտահոգություններ եւ առնվազն սա գոնե լրացուցիչ պետք է հաշվի առնվեր եւ լրացուցիչ աշխատանքների տեղիք տալ։ Նաեւ մենք ականատես եղանք խայտարակ բնույթի սահմանադրական փոփոխությունների, որտեղ ընդամենը 1 մեր երկրում, հա, սահմանության մեջ 1 հոդված պետք է փոփոխության ենթարկվեր եւ այն ուղեկցվեց կարեւորագույն իրավական սկզբունքների ոտնահարմամբ մի շարք իսալուծումներով, ինչպես են, հա, պատկերացնում այս պայմաններում նման լրջագույն փոփոխությունների իրականացնում, որովհետև եթե ամեն դեպքում այս կոնցեպտ, այս նախագիծը կյանքի կոչվեց, այն հսկայածավալ իրավական աշխատանքներ է ենթադրելու եւ կրկին բախվելու ենք մի շարք իրավական սկզբունքների պահպանման խնդրի առջև, որի հետ կապված ես օրինակ անձամբ ես իմ մտահոգությունները, հա, ունեմ, որ արդյոք կրկին չեն ոտնահարվի նույն դատավորների իրավունքները, արդյոք լիարժեքորեն կբաշխվեն, հա, սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի գործառույթները եւ այլն։ Իրավական շրջանակներում հնչում են մի շարք մտահոգություններ այս որոշման վերաբերյալ։ Գոհար Մելոյանը նույնպես այստեղ որոշակի միտում է տեսնում։ Միտումը այս միավորման ավելի շատ քաղաքական բնույթ ունի, քան մասնագիտական, եւ բնականաբար այդ քաղաքական միտումին մենք արդեն, ինչպես նշեցի, 1 տարից ավել է ականատես ենք լինում, նպատակը ենթակա կամակատար մարմին ունի ձևավորելն է, բարձրագույն դատականացիան ձևավորելն է, վերցնել եւ այդ ամբողջ կառավարման համակարգը, այդ ներդրված համակարգը ջնջել եւ զրոացված նոր ձևաչափով բարձրագույն դատականացիան ներդնելը, ինչքանով է նպատակահարմար, պետք է իրականացվեն առնվազն, ինչու եմ ասում, անգամ գնահատական հնչեցնելն է այս պահին դժվար, որովհետև հղում եմ կատարում զուտ պոպուլիստական բնույթին դրանց, որովհետև որևէ վերլուծություններ ներկայացված չեն մասնագիտական բնույթի, թե որոնք են այն խնդիրները, որոնք այսպիսի լուծման են հանգեցրել հանձնաժողովին, որևէ եզրահանգումներ, հիմնավորումներ այս նպատակի իրականացման համար հանրությանը ներկայացված չեն, իսկ այսպիսի գլոբալ փոփոխության համար առնվազն, հա, ենթադրվում է հայեցակարգի առկայություն։ Ես չեմ կարծում, որ սահմանադրական դատարանի նկատմամբ վերահսկողության հաստատման խնդիր կա, որովհետև սահմանադրական դատարանի կամ գերագույն դատարանի ձևավորման կարգը, որովից է կետ, չեմ կարծում, որ զիջելու է սահմանադրական դատարանի ձևավորման կարգին։ Նույնիսկ ավելի, այսինքն վճռաբեկ դատարանն է ավելի անկախ դառնալու բոլոր առումներով, որտեղ վճռաբեկ դատարանն էլ է, այսինքն միավորման արդյունքում վճռաբեկ ֆունկցիաներն էլ են գնալու գերագույն դատարանին, որի ձևավորման կարգը ևս լինելու է շատ ավելի բարձր, քան հիմա վճռաբեկ դատարանի ձևավորման կարգն է, շատ ավելի լուրջ անկախության երաշխիքներով, եւ այս առումով դատական համակարգի անկախությունը էլ ավելի բարձր մակարդակի է գնալու։ Մեկատյանում սահմանադրական եւ վճռաբեկ դատարանները միավորելու որոշումը անընդունելի եւ անիմաստ նախաձեռնություն է, վստահեցնում են իրավապաշտպանները։ Նման նախաձեռնությունների շարքից են անցում այն արդարադատությանը, վեթինգին, վերջերս նաեւ հակակոռուպցիոն դատարանների ստեղծման մասին հայտարարությունները, որոնք այդպես էլ կամ մինչ օրս կյանքի չեն կոչվել։ Աննա Դեմիրճյան, ԱռմՆյուզ։ Թեմայի վերաբերյալ մասնագիտական մեկնաբանություն ստանալու նպատակով տաղավարում հյուրընկալել եմ իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանին, եւ ըստ պարետի որոշման այն պահին, երբ որ ես տաղավարում հյուրընկալում եմ հյուր, նշանակում է երկուսս էլ պիտի լինենք դիմակով, կատարում ենք պարետի հրամանը։ Վերադառնանք թեմային. գերագույն դատարան, ամերիկյան, եվրոպական մոդելներ, նպատակահարմարություն, ռիսկեր, սրա մասին ենք խոսելու։ Առաջին հարցը, որ առաջանում է շարքային հեռուստադիտողի մոտ, ինչի համար է այս ամենը, ինչ է դա մեզ տալու, չէ՞ որ բոլոր նախաձեռնությունները, որոնք որ իրականացվում են կառավարության և օրենսդիր մարմնի կողմից, պիտի բխեն առաջին հերթին հանրային շահերից։ Արդյոք այս նախագիծը բխում է ոչ թե հենց կառավարության շահերից, այլ ժողովրդի օրինակ, որովհետև առաջին միտքը, որ գալիս է, սա արվում է նրա համար, որպեսզի տրոհվի կամ ստորադասվի սահմանադրական դատարանի ներկայիս կազմը։ Շնորհակալություն հրավերի համար, բարև ձեզ։ Այս հարցը իրականում երկու բաղադրիչով պետք է քննարկել։
այստեղ կա մասնագիտական բաղադրիչ եւ այսպես քաղաքական բաղադրիչ լայն առումով։ Մասնագիտական տեսանկյունից այս հարցը երևի թե 2000-ականների սկզբից եղել է մասնագետների քննարկման առարկա։ Այն չի եղել քաղաքական այսպես նպատակահարմարության, քաղաքական նպատակներով քննարկում։ Բայց ոչ էլ նոր թեմա է փաստորեն։ Այո, այո, եւ այդ պատճառով հանրային դիսկուրսում առանձնապես չի հայտնվել։ Բայց ես շատ լավ հիշում եմ, որ 2005 թվականի համահանրության փոփոխությունները նախապատրաստելիս այս գաղափարը կար, մասնագիտական դաշտում դա քննարկվում էր եւ ի վերջո մերժվեց այս գաղափարը։ 15 թվականին արդեն այս գաղափարը առանձնապես չէր քննարկվում, բայց մասնագիտական դաշտում նաեւ կային հոդվածներ, ինքս էլ եմ սրանով զբաղվելի դեպ, եւ կարեւոր է, որպեսզի մենք այս երկու հարթությունները տարանջատենք։ Մասնագիտական առումով վստահեցնում եմ ձեզ, որ Հայաստանում կան շատ անկեղծ կողմնակիցներ գերագույն դատարանի ձևավորման եւ շատ անկեղծ կողմնակիցներ, որ դա ուղղակի անընդունելի է, այսինքն անկեղծ մասնագետներ, որ եւ նրանք կարող են բանավիճել, բայց իրականում այս հարցի արդիականացումը ես կարծում եմ, որ ամենևին պայմանավորված չէ մասնագիտական հարթության հետ, եւ սա բացառապես քաղաքական նպատակներով կատարվող գործընթաց է, նաեւ օգտագործելով որոշ մասնագետների մասնագիտական մոտեցումները։ Ամենակարևորը, որ ես կուզեի այստեղ նշել, դա այն է, որ մենք համբերատար սպասում ենք հայեցակարգին։ Ի վերջո, ինչ որ հայեցակարգ է եղել, որին մարդիկ կողմ են քվեարկել, ինչ որ մարդիկ դեմ են քվեարկել, եւ այս հայեցակարգն է, որ ընկել է այս փոփոխությունների առաջարկի հիմքում։ Ուր է այդ հայեցակարգը։ Ես արդեն սկսում եմ մտածել, որ ուղղակի այն մասնագետները, որոնք կողմ են քվեարկել, չեն ցանկանա, որ դա դառնար մասնագիտական, այսպես հանրույթի ուսումնասիրման առարկա։ Այո, հասու դառնար մեզ, որովհետև իմ պատկերացմամբ եւ այդ իմ պատկերացումը ես հետեւություն եմ անում նաեւ մարդկանց հրապարակային խոսքից, չմշակված, չպատրաստված լոզունգային մակարդակի ինչ որ փաստաթուղթ է։ Ես նորից առիթը օգտագործելով հարց եմ ուղում, ոչ թե պահանջում եմ, որտեղ պահանջելու բան չունեմ հանձնաժողովից, հարց եմ ուղում, ուր է հայեցակարգը, ինչին եք դուք կողմ քվեարկել հարգելիներս, հրապարակեք, որ մենք տեսնենք, որովհետև ցանկացած փոփոխություն ենթադրում է ինչ որ գաղափարներ, մեկ, եւ ինչ որ կառուցվածքներ։ Գաղափարական մակարդակով քննարկումները եղել են, կառուցվածքային մակարդակով դեռ քննարկումներ չեն եղել, դա շատ կարեւոր է։ Իտեպ գաղափարայինի անդրադառնանք, խնդրում եմ հիշեցրեք նախադեպեր օրինակ համաշխարհային պրակտիկայից, երբ որ նմանատիպ բաներ են արվել եւ ունեցել են գաղափարական նույնական հենք։ Շատ լավ հարց տվեցիք, հիշեցնեմ հիմա, երբ որ ես ասում եի այստեղ խնդիրը քաղաքական է, ես նկատի ունեի հենց միջազգային փորձը եւ խոսքա չէ, որ ոչ մի նոր բան չկա լուսնի տակ, ինձ թվում է սա շատ լավ երևում է այս հարցի քննարկման կապակցությամբ։ Այդ տեսեք, ֆրանսիական հեղափոխությունը երբ տեղի ունեցավ, այդ հեղափոխության պատճառներից մեկը եւ գաղափարներից մեկն էլ այն էր, որ նո պատճառներից մեկը այն էր, որ դատական իշխանությունը կարծեք թե չէր բավարարում ժամանակակից ֆրանսիացիների պահանջմունքներին եւ բողոքում էին մարդիկ դատարաններում, գրեթե նույն այսպես խնդիրներն էին տեսնում դատարանների հետ կապված։ Ձգձգվում էր գործերը, անարդարացի ընկալում ունեցող որոշումներ էին կայացնում եւ այլն։ Եվ այդ ժամանակահատվածում խնդիր դրվեց, որ դատավորը պետք է դառնա խոսող օրենք։ Այս արտահայտությունը այդ ժամանակ առաջացավ։ Այնպիսի օրենքներ մենք պետք է մշակենք, որ ուզում է ան լինի, ուզում է բեն լինի, ով ուզում է լինի, միևնույն է նույն որոշմանը հանգի, որովհետեւ միայն այդ դեպքում է հնարավոր, որ մենք ունենանք քաղաքացիների կողմից վստահություն համակարգի նկատմամբ։ Իդեպ, վստահություն համակարգի նկատմամբ։ Հիմա էլ ենք մենք լսում այդ խոսքերը, որ պետք է վերականգնել հանրության վստահությունը դատական համակարգի վերաբերյալ, որովհետև այն խաթարված է։ Հակառակ կողմը պնդում է, որ դա վստահության խնդիր չէ, այլ վերահսկելիության հարց է։ Ես հիմա դրան կգամ, շատ կարճ ֆրանսիական օրինակը ասեմ, եւ վճռաբեկ դատարան երևույթը, որ հիմա մենք ունենք, որը միջազգային տերմինը կասացիոն դատարանն է, ֆրանսերեն կուր դե կասացիոն, այդ ժամանակ առաջացավ։ Այսինքն նրանք, որպիսի վերահսկողություն սահմանային դատավորների նկատմամբ Ֆրանսիայում, ձևավորեցին մի նոր մարմին, նախկինները չվերացրեցին, նրանք ասում են դուք գործեք, եւ պարլամենտներ էին կոչվում, պարլեման դե պաղի եւ այլ պարլամենտ բառը ֆրանսիական ու ֆրանսիական մշակույթում ոչ թե օրենսդիր իշխանության, այլ դատական իշխանության մարմիններ, եւ այդ պարլամենտները մնացին, դրան զուգահեռ ստեղծվեց բարձրագույն դատականացիան, որը կուղ դե կասացիոնն էր, վճռաբեկ դատարաններ, եւ նրա նպատակը ջարդելն էր, եւ հենց սա է բեկանման գաղափարը կամ ջարդելու գաղափարը, հենց այստեղ է դրված։
որ դուք ինչքան ուզում եք որոշում կայացրեք, կհասնի վերև, այսինքն կարճ փոքր որոշումներով ասում են, բեկանում ենք, ուղարկում ենք հետ, բեկանում ենք, նոր որոշում ենք կայացնում։ Սա հեղափոխական մոտեցում է, այսինքն ունենալ ինչ-որ մի նոր բան ստեղծել և այդ նոր բանը դարձնել վերահսկիչ դատական համակարգի համար, ինչու, որտև անփոփոխության սկզբունքն է գործում, որ դատավորները պետք է պաշտոնավարեն և այլ, ինչ անենք, ստեղծենք նոր մարմին, որ այդ նոր մարմնում արդեն մարդիկ սկսեն պաշտոնավարել և մենք որոշենք, թե ով է գնում պայմանական գերագույն դատարան, ով չի գնում գերագույն դատարան և այլ։ Եվ ես գիտակցված թե չգիտակցված այս նույն մտայնությունն եմ տեսնում։ Իրականում Ֆրանսիայում դա շատ դժվար է ասել, որ աշխատեց, ավելի տարածված մոտեցումն այն է, որ դա առանձնապես չաշխատեց, որովհետև ինչքան էլ այս տեսական մակարդակում դա աշխատող մոդել կարող է դիտվի, պրակտիկայում ցույց տվեցին, որ չի կարելի օրենքը դարձնել ոչ դիմային, այսինքն միևնույնն է դատավորի ներքին համուզմունքը պետք է դեր ունենա, իրավաբանությունը պետք է դեր ունենա, և նախադեպային իրավունքը վերականգնվեց Ֆրանսիայում անունը նախադեպային իրավունք չդնելով իհարկե։ Եթե թույլ կտաք, ես զուգահեռներ կանցկացնեմ բժշկության հետ։ Խնդրեմ։ Ես չեմ պատկերացնում, որ օրինակ նեյրովիրաբույժը դնի և վիրահատի օրինակ աղեստամաքսային տրակտ։ Մենք երբեք չենք վստահի մեր առողջությունը ատամնաբույժի գնալով իր մոտ սրտային խնդիրներով, այսինքն մենք ունենք հստակ տարանջատված մասնագիտացումներ, որոնք որ ապահովում են որակ, նեղ մասնագիտական որակ, նույնը վերաբերում է դատական համակարգին։ Դա այլ փաստարկ է, այդ փաստարկը բերվում է հակառակորդների կողմից, ասվում է, որ մենք գնում ենք մասնագիտացման ճանապարհով, տեսեք, մենք ձևավորեցինք վարչական դատարան, որ իրենք շատ արդյունավետ է գործում, սնանկության դատարան ենք ձևավորել, սահմանադրական դատարանը նույնպես մասնագիտացման տիրույթում է գտնվում և հատկապես կարևոր է սահմանադրական դատարանում, որովհետև օրինակ իմ գործընկերներից մեկը հանձնաժողովի անդամ Արտուր Ղամբարյանը, դոկտոր պրոֆեսոր, նա այս փաստարկը բերում է, ասում է, որ ընտանեկան գործեր քննող դատավորը դժվար կարողանա սահմանական արդարադատություն իրականացնել։ Իդեպ այսօր հավելեմ մեր հեռուստադիտողներին ասեմ, որ շարունակեք հետևել ԱռմՆյուզը, որովհետև պարոն Ղամբարյանը օրախնդիր հաղորդաշարի հյուրներ լինելու Դավիթ Սարգսյանի մոտ բացի չթողեց։ Ես վստահության հետ կապված կուզենայի խոսել։ Գիտեք, այս արտահայտությունը, այս լոզունգը արդեն այնքան է չարչարկվել, որ բարեբախտաբար մենք արդեն ունենք պրակտիկա, ասում են վստահություն, լավ, վստահություն, բա եթե այդպես է, այս վերջերս մենք ունեցանք դատավորների առաջադրումներ սահմանադրական դատարանում, այս հակասահմանադրական պրոցեսի արդյունքում, շատ կներեք այդ արտահայտությունը անելու համար հանրային դաշտում, ընդ որում շատ հաճախ իշխանության կողմնակիցները, շատ կներեք, շան լապը թափում էին այդ մարդկանց գլխին, ինչ ասես չէին ասում, ինչ անձնական ամենավերջի արտահայտությունները, այն որ անգամ թեկնածուներից մեկը, ու չասեմ ստիպված եղավ, որոշում կայացրեց դուրս գալ և շատ ցավալի էր, որ մարդուն հասցնում են այսպիսի իրավիճակների, այսինքն հիմա իսկ ով ունի վստահություն, որևէ մեկը, որը եթե ձեր առաջադրած թեկնածուները չունեն իշխանավորներ, եթե վստահության մասին ենք խոսում, իմ պատկերացումը բացառությամբ թերևս Հիսուս Քրիստոսի և երևի ինչ-որ վերապահումներով նաև Պետրոս Առաքյալի, ով էլ լինի թեկնածում, և նույն է վստահության խնդիր է լինելու։ Այսինքն վստահության այս կարևորումը և վստահությունը դիտել որպես մարդ, որը որ պետք է բյուրեղյա ինչ-որ կամ դերեկություն ունենալ, ախր շատ սուբյեկտիվ ընկալում է, չէ՞, ոչ միայն սուբյեկտիվ է, այլ ամրագրված ֆորմուլա չէ, մարդու հետ չկապված, օրինակ ասում են հայրը պատասխանատու է, որդու համար, որդին պատասխանատու է, հոր համար, այս օրը ինչ է իր անում, այս ժամանակ ինչով էր զբաղված, բաներ, որ իրականում, եթե սա է վստահության չափանիշը, ուրեմն դուք պետք է, չգիտեմ, այլմոլորակայիններ գտնեք, բերեք, որպես դատավոր աշխատեն կամ սրբեր փորձեր գտնեք եւ այլն։ Ոչ թե վստահությունը պետք է անկյունաքարային լինի, այլ համակարգի կառուցվածքային հստակությունը, մեխանիզմների, փոքրիկ մեխանիզմների, որոնք վերահսկողություն են սահմանում։ Ես դրա համար եմ ասում, այն է փաստարկը, որ այդպես է, մարդը, այլ մեխանիզմը։ Իրականում այդպես է եւ մենք պետք է բոլորս ելնենք այն կանխավարկածից, որ մարդը սխալական է եղել, մարդը երբեք չի կարող լինել անվերահսկելի եւ այլն, եւ
սա է խնդիրը, այսինքն կառուցվածքային կամ ինստիտուցիոնալ մոտեցումն է, թե մենք պետք է հրեշտակներ գտնենք։ Հետո եթե հրեշտակներ էլ գտնում ենք, միևնույնն է, վաղը մյուս օրը այդ հրեշտակներին մենք նորից մեղադրելու ենք տարբեր վարքագծի մեջ։ Ամեն անգամ, երբ որ լսելու ենք ոչ հաճելի դատավճիռ։ Այո, եւ այստեղ, երբ գերագույն դատարանի պարագայում ասում են, այս կունենա վստահություն, իսկ համադրական դատարանը եւ վճռաբեկ դատարանը չունեն, հենց վերջին շրջանի պրակտիկան ցույց է տալիս, որ այս փաստարկը չի աշխատում։ Պարզապես չի աշխատում։ Լավ, ինչ որ մի բանի համար այդ մարդիկ դեռ ձեր նշաժամկետից ի վեր 2000-ականներից սկսած դեռ սկզբներից մշակել են, մտորել են դրա մասին, որն է իրենց հիմնական նախապայմանը այս համակարգի անցնելու։ Գերագույն դատարանի։ Ինչ են իրենք կարծում, որ կբարելավվի։ Ասեմ։ Մի կարևոր բան կա, որը լավ փաստարկ է միավորման գաղափարի կողմնակիցների շուրջ, դա այսպես կոչված գիտական տերմին է, դատական պատերազմները ավարտելն է։ Բոլոր այն երկրներում, որտեղ կան երկու բարձր դատարան, կարող են կոչվել վճռաբեկ դատարան եւ սահմանադրական դատարան, որոշ երկրներում Ռուսաստանում սահմանադրական դատարան եւ գերագույն դատարան եւ այլն, ուզած թե չուզած այս երկու բարձր դատարանները հակամարտության մեջ են իրար հետ մտնում, որովհետեւ երկուսն էլ իրենց գործնական որոշ հատվածները համընկնում են։ Եվ գիտության մեջ անգամ սրա անունը դրել են դատական պատերազմներ։ Մեզ մոտ էլ այսպիսի փուլ մենք անցել ենք։ Նույն տասականներին մենք կարող ենք ասել, որ սահմանադրական դատարանի բավական մի քանի որոշումներ առնվազն ուղղված էին վճռաբեկ դատարանի, եթե ոչ դեմ, ապա վճռաբեկ դատարանի պրակտիկան սահմանադրական դատարանի պատկերացրածի ուղղությամբ տանելու։ Եվ վճռաբեկ դատարանը իր հերթին որոշումներ էր կայացնում, որոնք որ երևի թե շատ մեծ բարեհաճությամբ չէին ընդունվում սահմանադրական դատարան։ Որն է փաստարկը։ Սա այն փաստարկն է, որը իսկապես գոյություն ունի եւ այս փաստարկը ուշադրության արժանի է, որ եթե մենք ունենում ենք մեկ բարձր դատարան, ապա այն ռեսուրսը, որ երկու բարձր դատարանները ծախսում են իրար դեմ պատերազմելու, հակամարտելու համար, կուղվի ավելի դրական ուղղությամբ։ Բայց սրան հակափաստարկն էլ կա։ Հակափաստարկն այն է, որ եթե մրցակցություն կա երկու բարձր դատարանների միջև, դա անհրաժեշտաբար ազդում է նրանց իրավաբանության որակի վրա։ Այո, ոչ միայն բարձրացումը, այլ նաև փոխզսպումների մեխանիզմ է միմյանց համար, մոնոպոլիա չկա։ Դա էլ իր հերթին, բայց ես օրինակ կշեշտեի այդ որակը, եւ այստեղ եւս մենք ունենք փորձ։ Եվ եթե մենք տեսնենք այդ տասական թվականների մեր պրակտիկան, կարծում եմ իրավաբանները, սա մասնագիտական հարց է, որոշումների որակը ակնհայտ աճել է, թե վճռաբեկ դատարանում, թե սահմանադրական դատարանում, այսինքն ինչ է նշանակում որոշումների որակ, դա նշանակում է որոշումները ավելի հասկանալի են մարդկանց համար, ավելի կառուցվածքային են, ավելի դիպուկ են եւ այլն։ Ընդունելի։ Ընդունելին էլ այլ հարցություն է, այսինքն փաստարկներ կան, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ եթե մասնագիտական հարցության մասին եք մենք խոսում, այո, գերագույն դատարանի կողմնակիցները ունեն փաստարկներ, բնականաբար ունեն փաստարկներ, բայց ամբողջ հարցն այն է, որ սա, կարծում եմ, մասնագիտական տիրույթից դուրս է, սա քաղաքական խնդիր է։ Այդպես է, օրինակ, եւս մի քաղաքական նկատառում, որ ես վստահ եմ, որ մարդկանց մտքով անցել է, արձանագրվեց, ֆիքսվեց եւ հիմա դա դրված է դարակում, մի օր այդ ամեն ինչը դարակից դուրս է գալու, որ իշխող քաղաքական ուժը հակասահմանադրական ճանապարհով սահմանադրական դատարանի 3 դատավորներին պաշտոնազրկեց, հիմա այլ գործընթաց է իրականացնում նոր անձինք նշանակելու ուղղությամբ, եւ շատ իրավաբաններ դա որակեցին որպես սահմանադրական կարգի տապալում, սահմանադրական դատարանի իշխանության յուրացում, անգամ հանցագործության մասին հաղորդում կա հիմա, կարծեմ դատական փուլում է գտնվում, այսինքն մերժվեց, հետո բողոքարկվեց։ Եվ հասկանում են, չէ՞, մարդիկ, որ օրերից մի օր սա քրեական գործ է դառնալու, եւ հարց են տալու, ասել են, դուք ինչու յուրացրեցիք սահմանադրական դատարանի իշխանությունը։ Եվ շատ պարզ բանաձև, չկա սահմանադրական դատարան, արդեն սահմանադրական դատարանի իշխանության յուրացման հանցագործությունը մի փոքր այլ, ամեն դեպքում է դառնում, ամեն դեպքում վտանգավորությունը եւ ընկալումը լրիվ այլ է լինում։ Եվ ես վստահ եմ, որ այստեղ խնդիրը այնուհանդերձ քաղաքական է, եւս մի քաղաքական նկատառում։ Ինչու այս ամեն ինչը նախաձեռնվեց, այդ ինչ գաղափար էր դրված, որ սահմանադրությունը մի քանի տարի հետո պետք է փոխվի։ Ինչ մենք պարլամենտականից անցնելու ենք նախագահականին կամ կիսանախագահականին, այդ ինչ սկզբունքային փոփոխություն պետք է լինի։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, որ այս ամենը նախաձեռնել են, կարիք ունեն
ցույց տալու, որ այ տեսեք մենք լուրջ փոփոխություն ենք անում։ Եվ սա կարող է այդպեսին լինել, որովհետև կարծեք թե հակվածություն չկա կառավարման կարգը փոխելու։ Լավ, ասենք թե այդ ընտրության համամասնությունը փոխեցին, ասացին ամբողջությամբ համամասնական ցուցակով, էական բան դա չէ։ Մարդու իրավունքների մասով որևէ մեկը չկա, որ ինչ-որ բան առաջարկի։ Այս եկեք սա մարդու իրավունքների մասով փոխենք, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ մարդու իրավունքների մասով շատ բարձր պլանկա է, այսպես շափանիշը շեմ է դրված եղել, դա կարծում եմ դժվար է դրա դեմ վիճել, եւ ինչ որ նոր թարմ գաղափարներ այստեղ ես չեմ լսել, բայց որտեղ պետք է ինչ որ բան անենք, տեսեք լավ տեղ է ինչ որ բան փոխելու։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, պարոն Մելիքյան, մենք դեռ կանդրադառնանք այս թեմայանին, որովհետեւ սպասելու ենք հայցակարգի, այնուամենայնիվ դրանից հետո նորից քննարկենք։ Եվ վերջում, այո, ես էլ իմ կողմից ասեմ, ես շատ կուզենայի տեսնել հայցակարգը։ Այո, սպասում ենք հայցակարգի։ Հայցակարգը։ Հարգելի հեռուստադիտողներ, սպասեք մեզ հետ հայցակարգի, սպասենք դրա բացատրությունների, մեզ համար մասնագիտական մեկնաբանություն տվեց իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Կարճատև դադարից հետո առաջարկում եմ դիտել ժամի գլխավոր լուրերը եւ խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր սպառողի իրավունքի պաշտպան Կարինե Տոնոյանին, մնացեք մեզ հետ։ 3 երեկոյան 3-ից 4 բալուշ գնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել Եղեգնաձորից 20 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Երկրաշարժը եղել նաեւ Աշոցքից 8 կիլոմետր հարավ, ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Դավիթ Տոնոյանը կասկածելի է համարել այն փաստը, որ Բաքվի Կարմիր խաչի գրասենյակից դեռ չեն այցելել հայսպային։ Նախարարը նշել է, որ բանակցություն է ընդանում նոր Սու-30 SM կործանիչներ ձեռք բերելու ուղղությամբ։ Պարետը հաստատել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ուղեցույցը։ Ռիսկային խմբում գտնվող աշակերտի ուսուցումը կկազմակերպվի հեռավար, իսկ 65 և բարձր տարիքի ուսուցիչը կարող է չգնալ դասի։ Հայաստանն առաջատար է տարածաշրջանում 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման եւ մահվան ցուցանիշով, 14-րդն է աշխարհում վարակման ցուցանիշով։ Բելարուսն դիմադիրներն ու նրանց աջակիցները կրկին ցույց են արել։ Մինսկի կենտրոնում Բախումը տեղի ունեցել ցուցարարների եւ իրավապահների միջև։ Օմոնականներն արգելափակել են ցուցարարների մի մասին, ձերբակալվել է 125 մարդ։ Իրավապահները խստացված զսկում են Լուկաշենկոյի նստավայրը։ Բերլինում կառավարության վարած քաղաքականությունից եւ սահմանափակումներից դժգոհ քաղաքացիները բողոքի ակցիա են արել, կան ձերբակալվածներ։ Սպառողի իրավունքն է եթերում, բարև ձեզ, այնինչ արժե անել, արժե լավ անել։ Աշխատանքային բարձր տրամադրությամբ վերադառնում ենք եթեր եւ եթերը մեկնարկում դրական ակորդով։ Մայրաքաղաքի կանաչ ապագայից ենք այսօր զրուցելու Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոակի փոխտնօրեն Քրիստինա Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վարդանյան։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք եւ վերջապես քաղաքը վստահելի մարդու ձեռքերում է։ Մեր հեռուստադիտողները կհիշեն, որ Տիկին Վարդանյանը մեկ անգամ չէ, որ մեզ հյուր է եղել, հիմնականում մտահոգություն հայտնելով մայրաքաղաքում իրականացվող ոչ ճիշտ կանաչապատման աշխատանքից, առերի սպանդի, սխալ էտի վերաբերյալ, այսօր ղեկը, ինչպես ասում են, մասնագետի ձեռքերում է։ Լավ ժառանգություն չեք ստացել եւ ինչից ենք սկսում։ Ну մենք իրոք բազմիցս դες այդ խոսել ենք Երևանում ծառացած կանաչապատման խնդիրների վերաբերյալ, որոնք շատ տարատեսակ էին։ Իհարկե ժառանգությունը լավը չենք ստացել, սակայն մենք գիտենք ուր ենք գնում եւ այն ծրագիրը, որը մենք կազմել ենք դեռ 1 տարի առաջ, ինչպես պետք է իրականանա Երևան քաղաքի կանաչ ֆոնդի վերականգնման, խնամքի եւ ապագայի, ուրեմն մեր ծրագիրը բավականին հուսալի է եւ մեզ հետ աշխատել են բավականին լուրջ մասնագետներ ամբողջ հետխորթային երկրներից, իմ ընկերները տարբեր ուրեմն մասնագիտություններից, որոնք կանաչապատման հետ ունեն առնչություն, որովհետև ես միշտ ասել եմ ձեզ, որ կանաչապատումը դա մի մուլտիդիսցիպլինար ոլորտ է, որտեղ աշխատում են տարատեսակ մասնագետներ եւ անպայման պետք են բոլորը եւ բոլորի ճիշտ աշխատանքը։ Այստեղ պետք են եւ լանդշաֆտային ճարտարապետներ, այստեղ պետք են եւ կենսաբաններ, այստեղ պետք են եւ լավ
գյուղատնտեսներ, դենդրոլոգներ, ֆիտոպաթոլոգներ, այստեղ պետք են դիզայներներ միջավայրը, այստեղ պետք է բժիշկ, որը գիտի ինչ է նշանակում կանաչապատում, որ կանաչապատումը դա շատ լուրջ առողջապահական գործիք է։ Հիմա մենք ունենք այդ մասնագիտական թիմը, Տիկին Վարդանյան։ Մենք պատկերացրեք, որ բավականին լուրջ թիմ ենք արդեն ստեղծել եւ այն արդիկ, որոնք համալրում են եւ շարունակելու են դեռ համալրել մեր շարքերը, դրանք շատ հուսալի մասնագետներ են, մեր ֆիտոպաթոլոգը գյուղակադեմիայի դեկանն է, բավականին լուրջ մասնագետ, ռեգիոնալ էքսպերտ եւ այս տարի առաջին անգամ մենք միասին փորձեցինք մշտադիտարկումներ իրականացնել միջատների վերաբերյալ, երբ որ մենք ձմռանը դեռ կազմում էինք, ինչ պրեպարատներ են մեզ անհրաժեշտ, ինչ վիճակամիջատների հետ կապված, ինչ հիվանդություններով են հիվանդ մեր ծառերը, մենք իհարկե որոշակի գիտելիքի պաշար ունենք, բայց փորձը անհրաժեշտ էր։ Այսօր արդեն մենք շատ պարզ գիտենք, գիտակցում ենք, մենք 2-3 անգամ փոխեցինք պրեպարատները, որովհետև ինչպես մարդու դեպքում մենք անում ենք հակաբակտերիալ թերապիա եւ նայում ենք, մենք բռնել ենք արդյոք մանրեն, մենք ճիշտ ուղությամբ ենք գնում, նույնը բույսերի հետ է իրականանում եւ մենք այսօր մի միջատի դեմ արդեն գտել ենք պայքարի միջոցը եւ մյուս տարվա համար մենք արդեն կոնկրետ գիտենք ինչ ենք անելու, այսինքն մեր անելիքները։ Տիկին Վարդանյան, պետք է նշել, որ կանաչ Երևան ունենալու խոստում երևանցիները մեկ անգամ չէ որ լսել են։ Ինչն է փոխվել նախկինի համեմատ, այսօր դուք խոսում եք մասնագիտական լեզվով, մասնագիտական հնարավոր գործողությունների ընթացքի մասին եւ ուզում ես հավատալ։ Կա ժամանակացույց, այսինքն հստակ գիտենք թե ինչ ենք ստանալու մայրաքաղաքի կանաչապատումը վերջնական ինչ տեսք է ունենալու։ Իհարկե Կարեն ջան, բայց պետք է ուղղակի հասկանալ, որ մայրաքաղաքի կանաչապատումը ինչ տեսք է ունենալու, դա անընդհատ process է։ Այսինքն մենք դուրս ենք եկել մի ճանապար, որը տանում է դեպի ապագա, քանի որ կանաչապատումը դա այսօրվա գործընթաց չի։ Երբ որ դու սկսում ես աշխատել բույսի հետ, դու պետք է հասկանաս, թե այդ բույսը 50 տարի հետո ինչ տեսք է ունենալու, ինչպիսին է լինելու միջավայրը, կողքի բույսերը, որ դու ընտրել ես ընտրանու համար տվյալ տարածքում, արդյոք դա ճարտարապետական գին ունի, թանկ այսպես շենքեր են, արժեք ունեցող շենքեր են, եւ պետք չի, որ ֆասադները ծածկված լինեն, այսինքն մեզ պետք չի, որ եթե դա պետության հրապարակն է, մենք այդտեղի շենքերի դիմաց դնենք սոսիներ, որոնք կծածկեն այդ արտակարգ ճարտարապետությունը, այսինքն համահունչ պետք է լինի։ Եվ ժամանակին տեսեք չի ունենա Տիկին Վարդանյան, ինչպես նախկինում է եղել։ Ես նկատում եմ, դուք աշխատանքային ուղում եք անում նույնիսկ նախկինների, հա, կատարված աշխատանքի, սխալ աշխատանքի։ Գիտեք ոնց, հիմա մենք ժառանգել ենք մի շատ ծանր իրավիճակ, բայց քանի որ գիտենք ուր են գնում, մենք անում ենք միանգամից համ նախորդ կատարած սխալների ուղում, եթե լինում եմ տարածքում, անմիջապես մասնագետներին ցուցում եմ այն, ինչ որ կարելի անել այս սեզոնին, որովհետև կանաչապատումը դա սեզոնային աշխատանք է, եւ մենք չենք կարա այսօր այս ժամանակ սեզոնի, հա, տարվա այս սեզոնին մենք չենք կարող անել այդ ուղումներ, բայց օրինակ սանիտարական խնդիրներ, որոնք մենք տեսնում ենք անմիջապես տարածքում, եթե աշխատում են տեղամասի պետերը, ես ցուցում եմ, որ միանգամից արեք եւ սա, որ մենք երկրորդ անգամ այստեղ արդեն չվերադառնանք եւ ուղում արդեն կատարած լինի, եթե թույլ է տալի սեզոնը։ Զուգահեռաբար մենք հիմա աշխատում ենք սեպտեմբերի միջև առաջի 15 օր ուղղակի օր կոնկրետ չգիտենք թռիչքների հետ կապված, ես սպասում եմ, որ կգա Ռուսաստանի Մոսկվայի ԲԱՄՆ-ի ակադեմիայի լավագույն լանդշաֆտային ճարտարապետներից մեկը, որը մեծ ցանկություն ունի եւ կհամալրի մեր թիմը, եւ մենք միասին կփորձենք արդեն այլ մակարդակով կանաչապատում արվի, ոչ թե ծառատունք ծրագիր, որը ես ուղղակիորեն ատում եմ, որովհետև երբ որ ես լինում եմ տարածքում, հիմա մենք աշխատում ենք Սարյանի պուրակում օրինակ, եւ Սարյանի պուրակից ենք սկսել ծառերի ուրեմն հաշվառման գործընթացը, ես ասել եմ մի արդեն տարբեր ուրեմն հարթակներից, որ մենք ունենալու ենք Երևան քաղաքի կանաչ ֆոնդի կադաստր, էլեկտրոնային քարտեզ, որտեղ զետեղված կլինեն բոլոր ուրեմն ծառերը, եւ ցանկացած երևանցի իր տան
բակի փողոցի իրան հետաքրքրող քաղաքի հատվածում տնկված բույսերի վերաբերյալ կարող է ստանալ ցանկացած ինֆորմացիա։ Սա ինչ ծառատեսակ է, քանի տարեկան են այս բույսերը, երբ է վերջին անգամ կատարվել այս բույսերի հետ որոշակի աշխատանք, իհարկե ինֆորմացիայի մի մասը բաց կլինի, մի մասը փակ կլինի, որ խիստ մասնագիտական է, բայց համենայնդեպս մեր երևանցիները կկարողանան արդեն անմիջական շփում հաստատել նաև իրենց կանաչ ֆոնդի հետ, եւ ես ցտեմ, որ դա շատ կարևոր բան է, այո, որովհետեւ մենք հիմա ծառերին կտանք թվեր, համարներ, եւ նրանք արդեն կշնչավորվեն, այսինքն իրանք արդեն քաղաքի բնակիչներ են, որովհետեւ շատ ծառեր մենք ունենք, ես հիմա ֆիզիկայի բան ավանում եմ, շատ հաճախ լինում, եւ այնտեղ այնպիսի ծառեր կան, ես տարիքի նկատի ունեմ, հա, այնտեղ մոտ 80 տարեկան սոսիներ կան, անպատմելու գեղազարդ իր այդ ուրեմն սաղարթով, կաղնիներ կան շատ հետաքրքիր, եւ իհարկե այս ծառերը դա պատմում մշակութային արժեք է մեր քաղաքի համար, նաեւ սա կենթանի հուշարձաններն են, եւ նրանք արժանի են հարգանքի մեր կողմից եւ այն վերաբերմունքի, որը մենք երբևիցե ցույց չենք տվել։ Եվ ես մի միտք էլ ունեմ, եւ անպայման դա անելու ենք թիմով, Երևան քաղաքի այդ մեծ տարիք ունեցող ծառերը, 50 տարի եւ ավել, նրանք անպայման ունենալու են առանձին ուրեմն հատված մեր էլեկտրոնային քարտեզում, որ երևանցիները կարողանան նաեւ ինֆորմացիա ստանան Երևանի այդ մեծ ծառերի, դա կլինի պատմություն, երբ ձևավորվեցին այդ փողոցները, երբ տնկվեցին այդ ծառերը, եւ հիմա նաեւ արխիվների նյութերի հետ ենք աշխատում, որ նկարները հանենք Երևանի պատմության թանգարանից եւ այլն, հիմա Սարյանի Պուրակի հետ ենք անում, Վարդանյան, նկարները հանել, որ ցուստանք այդ սահերը երիտասարդ եւ այսօր, այսինքն իրանք մեր հետ ապրում են միջև մեր կյանքի վերջ, ինչի համար, երբ որ պատուհանի դիմացի ծառը հատում են, մարդիկ ստրես են ապրում, այո, որովհետեւ նա, երբ որ փոքր էր, նա անընդհատ պատուհանից նայել եւ տեսել այդ հացանին, այո, պետք է այդ հացանի համար պայքար տանել միջև վերջ, որովհետև եթե հատում ես, առավել եւս եթե չես զգուշացնում մարդկանց, դա մարդու հոգեկանի վրա բավականին լուրջ ազդեց, ասում դա որպես բժիշկ, հոգեկանի վրա շատ ուժեղ ազդեցություն ունեցող մի գործոն է։ Այո, հիմա Տիկին Վարդանյան, Մաշտոցի Պուրակի հատված ծառերի վերաբերյալ խոսենք, կա անհանգստություն երևանցիների շրջանում, կարող ենք մտահոգությունը ցրել, թերահավատ են մարդիկ, որ ծառեր կտնկվեն, եւ ինչ արվեց առհասարակ։ Իհարկե Մաշտոցի Պուրակին ոչ մեկ անգամ եմ անդրադարձել տարբեր հարթակներից, հիմա նորից կասեմ, որ այն ծառերը, որոնք հատվել են, կենսունակություն չունեցող ծառեր են, եւ այնտեղ մենք ունենք երկու խնդիր, առաջին խնդիրը նրանում էր կայանում, որ ծառերը տնկվել են, այդ ծառերը երկարակյաց ծառեր չեն, նրանք քաղաքային պայմաններում ապրում են մոտավորապես 40-50 տարի, եւ նրանք հասել էին իրենց կենսունակության ավարտին, եթե նույնիսկ լինեին առողջ եւ ոչ մի բան նրանց հետ եղած չլիներ, բայց ստեղ կար նաեւ այն խնդիրը, որ այս ծառերը 2-3 անգամ ուրեմն ենթարկվել էին տոպինգի, ես բազմիցս ասել եմ, որ այդ բարբարոսական միջամտությունը ծառերի նկատմամբ կրկնակի երակի անգամ միջացնում է կյանքի տևողությունը, արմատները վնասված էին, որովհետև կտրված էին, եւ նման տիպի ուրեմն վնասվածքներից հետո բույսը իհարկե իր կենսունակությունը ապահովել հնարավոր չի, եւ եւս մեկ խնդիր, մենք ունենք Երևանում թեղիների վրա այդ թեղիների տարևակերը, դա իրենց համար շատ բնորոշ, իրենց համար շատ բնորոշ ուրեմն միջատ է, եւ երկար տարիներ շատ սխալ պայքարը տարվել միջատի նկատմամբ, եւ ստացվել է այնպիսի մի իրավիճակ, որ կատարելով այդ սխալ էտի գործընթացը, ծառերը քաղաքում նրանց դիմադրողականությունը անգամներ իջնում է, որովհետև մասնագիտական խնամք էլ չկար ծառերի նկատմամբ, եսի նկատի ունեմ ադեկվատ ворոքում այնքանակ ջրով, որը անհրաժեշտ է, պարարտացում սեզոնի ընթացքում, աերացիա եւ այլն սաղարթի լվացում, այս բոլոր գործընթացները իհարկե ոչ, եւ դա ամենագես չեմ ուրեմն արձանագրում ոլորտում մասնագետները, որոնք որ առնչություն ունեն, մասնագետը միշտ ավելի ուշադիր հայացքով է նայում, ոչ հպանցիկ, այլ ավելի խորը, եւ կարող են արձանագրել, որ ծառերը կորցրել են, ու իջել է
ասեմ այդպես, դիմադրողականությունը, երբ որ դիմադրողականությունը ծառի իջնում է, միջատի ագրեսիան ավելի թիրախային է դառնում եւ ավելի խոցելի է դառնում դուրսը եւ ազդեցությունը լինում է անգամներ ավելի բարձր։ Եվ այս ամենի հետ պայման այս ամենով պայմանավորված, այո, մենք կայացրել ենք որոշումը, որ ծառերը պետք է հեռացվեն, բայց այստեղ կար մի նաեւ շատ կարեւոր բան, որ մենք առցապատողին ասացինք, որ հարգելիս, դուք չեք տնկելու այդ չափսի ծառեր, որոնք որ դուք պատկերացնում եք, իսկ իրանք արել էին տնկում մի քանի ամիս առաջ, սոսիներ էին տնկել, որոնք որ չորացան եւ այդտեղ մաշտոցի պուրակում նրանք կանգնած են։ Մենք ասացինք, որ դուք տնկելու եք մոտավորապես 4-5 մետր բարձրություն ունեցող սոսիներ, որոնք արդեն ձևավորված են կոնկրետ այս չափի, ուրեմն արմատային համակարգով, սաղարթից, բանից, արմատավզիկից միջև սաղարթ այս բարձրությամբ, սաղարթի այս տեսքով, եւ ուրեմն կնքելու եք պայմանագիր այն կազմակերպության հետ, որը ներմուծելու է Հայաստանում նման չափսի ծառեր չկան, մենք չունենք այդպիսի տնկարաններ եւ այդ կուլտուրան մշակույթը նոր պետք է զարգանա մեր երկրում, եւ կա արդեն պայմանավորվածություն, որ բույսերը կբերեն Հայաստան, եւ այն կազմակերպությունը մենք ուզում ենք, որ նրանք էլ պատասխանատվություն կրեն այդ ծառերի համար, նույն կազմակերպության հետ կկնքվի պայմանագիր, եւ 3 տարի այդ կազմակերպությունը կխնամի ծառերը, եւ երբ որ որտեւ այդ խոշոր ծառերը 3-ից 3 տարվա ընթացքում են ուրեմն հարմարվում եւ սկսում իրենց նորմալ կենսագործունեությունը, այո, եւ դրանից հետո նոր նրանք մենք կվերցնենք քաղաքային բալանսի, այսինքն մենք մեր կողմից փորձել ենք անել ամենամաքսիմալը, որ կառուցապատողը ձեր վերահսկողությամբ մի խոսքով այստեղ ծառեր տնկվելու են եւ մտահոգություն ծրված է Երևանը ծառերի ընտրությունից, ծառատեսակի ընտրությունից, վերջացրած ծառերի տեսքով, ձևով, նրանց առողջական վիճակով, այսինքն ամեն ինչը գրանցված է եւ սա ուրեմն պայմանագիրը եւ համացանցում կար դրված պայմանագիրը կառուցապատողի եւ մեր ՀՀԿ-ի միջև կնքված այդ պայմանագիրը։ Եվ կարճ մի հարց էլ, սովորաբար կանաչապատումը կամ սխալ կատարված կանաչապատումը անտեսանելի կապվել է ռոռոկման համակարգ չունենալու եւ պարարտող չունենալու հետ։ Այս խնդիրները նույնպես լուծված են, Տիկին Վարդանյան։ Այդ խնդիրները իրոք կան եւ նրանք շատ կարեւոր են, այդ երկու խնդիրը, որը դուք նշեցիք, դրանք ֆունդամենտալ խնդիրներ են, որովհետեւ մենք իսկանապատ ուրեմն կլիմայական պայմաններում ենք գտնվում եւ այստեղ ռոռոկման հարցը խիստ արդիական է։ Դրա համար այսօր ՀՀԿ-ի ռեսուրսը բավականին լուրջ ուղղված է հենց ռոռոկման ցանցի արդիականացման հետ, եւ ես անընդհատ նշում եմ, որ մենք ոչ թե տնկում պետք է անենք հիմա, այ մենք ամբողջ հնարավորը, ես ֆինանսական ռեսուրսի մասին եմ խոսում, հնարավորինս պետք է անել, որ ուրեմն ռոռոկման ցանցի արդիականությունը լինի եւ այդ գործընթացները իրականանում են տեղեր, կա որտեղ մենք խորքային հորեր ենք ուրեմն նրանց, ուրեմն նրանցով ենք զբաղված, տեղեր կա, որ մենք ուղակի հին ցանցն ենք վերականգնում, տեղեր կա, որտեղ մենք նոր ցանց ենք անցկացնում, տեղեր կա, որտեղ մենք միացումներ ենք տալիս, եւ արդեն նույնիսկ անզեն աչքով երևում է, որ քաղաքում որոշ ակի փոփոխություններ իրականանում են։ Իհարկե սա շատ քիչ է, բայց համենայն դեպս մենք տեղում կանգնած չենք եւ չենք դոփում եւ հետ չենք գնում, մենք հաստատ գնում ենք առաջ, եւ ես բավական համառ եմ, եւ եթե ստանձնել եմ ես պատասխանատվությունը, ես տանելու եմ միջին վերջ, ինչքան որ հնարավոր։ Ես եմ շնորհակալ եմ, որ այստեղ եք, շնորհակալ եմ, որ այս պաշտոնին եք վերջապես, մասնագիտական թիմ, մասնագետ, ով վերահսկում է եւ ցուցումներ տալիս, թե ինչպես պետք է առողջացնենք մեր Երևանը, այրաքաղաքը ինչպես պիտի շնչի կանաչապատ տարածքներով։ Պետք է նշել, որ կանաչապատումը ուղղակիորեն կապված է մեր առողջության, անաղմուկ կենսագործունեության եւ իհարկե լավ տրամադրության հետ։ Հարգելի հեռուստադիտող, մի զլացեք, մի դուլ ջուր լցրեք ձեր բակում ապրող ծառի բնին եւ նա ձեզ շնորհակալ կլինի։ Սպառողի իրավունքների եթերում կհանդիպենք վաղը։ Հաջողություն։